հաղթող դառնում են Աստծո հետ անձնական փոխհարաբերության միջոցով։ Տերը քեզ ասում է. «Փնտրիր իմ երեսը»։ Դու էլ Տիրոջը ասա. «Պիտի փնտրեմ քո երեսը»։ Այնպես որ թող ամեն օր քո սիրելի զբաղմունքը լինի Աստծուն փնտրելը։ Ջանք արա, ամեն օր ժամանակ տրամադրիր Աստծուն, զրուցիր նրա հետ։ Նա ամեն օր քեզ սպասում է։ Նա էլ է ուզում քեզ հետ զրուցել, հավատացեք։ Բաց մի թող այդ հնարավորությունը Աստծո հետ առանձնանալու։ Մի մտածիր, թե եթե դու ժամանակ հատկացնես աղոթքին, քո ժամանակը քեզ չի հերիքի։ Ձեզ մի գաղտնիք ասեմ, ժամանակը այս երկրի վրա երբեք չի հերիքելու, երբեք։ Բայց ամենակարևոր գործը մի փոխարինիր անկարևոր եւ անցողիկ գործերով։ Մի մոռացիր, որ Աստված հավիտենության մեջ ժամանակ է դրել մեզ համար, որ իրեն փնտրենք։ Որոշում կայացրու քեզ համար, որ ամեն օր փնտրես Տիրոջ երեսը։ Սա է մեր ապրելու իմաստը այս երկրի վրա։